Ciao. Ամենադժվարը ամուսնուցս հեռու մնալն է։ Դժվար է, քանի որ աղջիկս Պետրան չի հասկանում։ Դժվար է չորսամյա երեխային բացատրել, որ մենք փակված ենք հիվանդանոցում կորոնավիրուսի պատճառով։ Perché è difficile spiegare a una bambina di 4 anni che si è chiusa in ospedale per non è solo la quarantena, è anche il Խոսքը միայն կարանտինի մասին չէ, ես ինձ կեղտոտ եմ զգում, ես մարդկանց շրջանում ինձ անհարմար եմ զգում, եթե փողոցում ինչ-որ մեկին եմ հանդիպում, վախենում եմ, եթե աստիճաններով իջնելիս հարևանի եմ տեսնում, փախչում եմ, երբ հիվանդանոցից տուն եմ գալիս, ցնցող եմ ընդունում, բայց երբեք չեմ զգում, որ բավարար է։ Petra mi abbraccia, ho il terrore che dopo 15 giorni sviluppi la febbre. Երբ Պետրան գրկում է ինձ, ես սարսափում եմ այն մտքից, որ 15 օր հետո նա կհիվանդանա, կամ երբ լսում եմ, որ ամուսինս հազում է, կարծում եմ, որ դա իմ մեղքն է։ Ես պետք է փորձեմ տրամաբանորեն մոտենալ իրավիճակին եւ մտածել, որ այս ամենն անում եմ ավելի մեծ գործի համար։ Lo sto facendo per un bene superiore. Devo mangiare leggero perché sennò mi viene sete. Ողջ օրվա ընթացքում ծարավ եմ լինում եւ ջուր եմ խմում հուսով, որ զուգարանի կարիք չեմ ունենա։ La mattina la sento molto di più. Bevo e spero che non mi scappi la pipì. Երբ մենք հակնում ենք պաշտպանիչ հանդերձանքը եւ մտնում կորոնավիրուսով հիվանդների բաժին, 6 ժամ անցկացնում ենք այնտեղ եւ այդ ընթացքում չենք կարող ոչ ուտել, ոչ սուքարան գնալ։ Ecco Lorenzo rinchiuso nella sua stanza. Che si ritaglia degli spazi. Non lo vedi dove andiamo? Dove andiamo a navigare? La mattina, il pomeriggio, la notte, a turno arriviamo e ci dobbiamo vestire, filtrare, entrare nella parte sporca, cosiddetta sporca. Երբ մտնում եմ հիվանդասենյակ, ես գիտեմ, որ դեպի կրակն եմ գնում։ Ես այդ դռնից ներս եմ մտնում եւ չեմ վերադառնում։ Ամեն անգամ մտածում եմ, ինչու եմ ես դա անում։ Ես իհարկե դա չեմ անում աշխատավարձի պատճառով կամ որպես էթիկական պարտականություն։ Ես դա անում եմ հիվանդների համար, քանի որ նրանք ընտրություն չունեն։ Ես դա անում եմ միայն նրանց համար եւ կարծում եմ, որ իմ բոլոր գործընկերները եւս դա անում են նույն պատճառով։ Ամեն անգամ, երբ մենք աշխատանքի ենք գնում, դա մեր ընտրությունն է, ընտրություն, որը մենք անում ենք ամեն օր։ Մենք հերոսներ չենք եւ նույնպես վախենում ենք։
10 minuti, un quarto d'ora, anche perché il potere filtrante è stato visto che, insomma,